Բարև ձեզ։ Region Hink Plus-ի հերթական թողարկումն է եթերում։ 44-օրյա ծանր պատերազմը փոխեց երատոնի հանդեպ մեր վերաբերմունքը։ Մայիսյան երատոնին նվիրված միջոցառումները դարձան ավելի զուսպ։ Շուշիի ազատագրումից 28 տարի անց մենք կորցրեցինք հայոց բերդակաղակը և արդեն երկրորդ տարին է, որ Շուշիի ազատագրման օրը նշվելու է առանց Շուշիին։ Ավելի քան 8000 քառակուսի կիլոմետր տարածք ադրբեջանական վերահսկողության տակ հայտնվեց։ Այսօր ընդամենը շուրջ 3000 քառակուսի կիլոմետր տարածքով Արցախի կարգավիճակի հարցը շարունակում է մնալ անորոշ։ Հայաստանի իշխանությունները հայտարարում են, որ կարգավիճակը պետք է լինի ոչ թե նպատակ, այլ միջոց ապահովելու Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունն ու իրավունքները։ Պնդում են, պետք է գնալ Ադրբեջանի հետ խաղաղության բանակցությունների, քանի որ այդ օրակարգն այլ ընտրանք չունի մեզ համար։ Ընդդիմադիր քաղաքական ուժերը սա համարում են դավաճանական մոտեցում և անհնազանդությամբ ողոքի ակցիաներով պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ասում են Ղարաբաղն Ադրբեջան է և վերջ քարոզն է իրականացնում կառավարող քաղաքական ուժը։ Պաշտպանում Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցման, այն է Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելու թուրք-ադրբեջանական տեսակետը։ Ի պատասխան այս մեղադրանքներին Նիկոլ Փաշինյանը պնդում է. Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը տապալել է Սերժ Սարգսյանը և նա այդ մասին խոստովանել է 2018 թվականին։ Ես ուզում եմ արձանագրել, որ այն պահին, երբ որ նաև ձեր իշխանությունը, դուք այդ ժամանակ եղել եք կառավարության մաս, Հայաստանի Հանրապետությունը ընդունել է մադրիդյան սկզբունքները որպես բանակցությունների հիմք, ահա այդ պահից դուք ճանաչել եք Ադրբեջանը ներողություն Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Հիմա եթե արձագանքեք, ես մանրամասն եւ հանդարտ կբացատրեմ։ Միվարքյան, Տիկին Գրիգորյան, ես ձեզ դուրս կբերեմ դահլիճից, եթե դուք շարունակեք։ Ինչու չեք առաջնորդվել Ղարաբաղի ժողովրդի կամքի իրականացման պատասխանատվությամբ։ Հիմա ի՞նչ կապ ունի, ով ինչա ժամանակին արել։ Դուք եք եկել վարչապետ և պարտավոր էիք այդ կամքը իրականացնել։ Դահլիճում լռություն։ Ախ, չեք ուզում լսեք, ապա էդ ենք սպասում։ Ախ, չեք ուզում լսեք, բայ էդ ասեք։ Ոնց միշտ փախել եք, այ տենց միշտ փախնելու եք, ոնց միշտ փախել եք, տենց միշտ փախնելու եք։ Փոխադարձ մեղադրանքների ահա այս մտնոլորտում ենք տոնելու մեր պատմական հաղթանակները։ Ոչինչ չի կարող մոռացնել 1992 թվականի մայիսը, երբ ազատագրվեց Շուշին։ Հատկապես չեն մոռանա նրանք, ովքեր մասնակից էին ազատագրմանը։ Ամեկ Պլյուսի մեր գործընկերների պատրաստած տեսանյութի հիմքում հիշողություններն են, որոնց խորուրդն է չմոռանալ, որ պատմությունը կրկնվելու սովորություն ունի։ Շնորհավորում ենք Շուշի ազատագրումը։ Գնդապետ Աիդա Սերոփյանի կենսագրությունն իրենից խլել կամ փոխել չեն կարող։ Արցախյան երկու պատերազմներին մասնակցած ազատամարտիկը 92-ին ռազմաճակատ մեկնեց որպես բուժքույր։ Դոկտոր, կարող ա ես մեռնեմ, կարող ա ինձ չկարիս փրկես։ Դոկտորը շուտ հասկացավ, թե որն է պատերազմում կանխարգելիչ միջոցը։ Ու սկսվեց։ Մարտակերտ, Ագնա, Քարվաճար, Վարանդա, Սանասար, Շուշի։ Մենք Շուշին ազատագրելուց մտածենք, որ վերջ, արդեն Ստեփանակերտը շունչ կքաշի, բայց ցավոք սրտի, Շուշին ազատագրելուց հետո արդեն աղտամից հեռահար հրանոթներով սկսեցին ռմբակոծել։ Հարաբաղում մարդ չկար, որ չհավատար, որ Շուշին մենք ազատագրելու ենք։ Տես մարդ չկա, այսինքն չեմ տեսել, էլի։ Շուշիի ազատագրման ժամանակ Արկադի Կարապետյանը 4 ուղություններից մեկի, Շոշի ուղության հրամանատարն էր։ Գնում էր երազանքի հետևից։ Նրա համոզմամբ այդ ժամանակ դա համընդհանուր գաղափարախոսություն էր։ Այդ գաղափարախոսությունը իներցիայով մինչև 92 թիվ վերջ աշխատեց։ Դրանից հետո այդ կորավ այդ գաղափարախոսությունը։ Հրամանատարի խոսքով փոխարենը ստեղծվեցին կեղծ և վնասակար գաղափարներ։ Այդ սուտ բաները գցում էին մեր մեջ, տիպը դուք ջոկատ էիք, հասկանում եք, դուք ռուսներն են Շուշին վերցրել, տվել ձեզ և այլն։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ չեն գնացել կռիվ, որ արդարացնեն, որ իրանք չեն գնում, իրանք տենց սուտ
բաներ են գցում, թզբեղ գցող զորքով չես կարող հաղթանակ տանես։ Մինչև առավոտ շտաբիլ լուսը չհանգավ ու կամանդոսը կռացած էր պատուհանի մոտ այդ քարտեզի վրա։ Մայիսի 9-ի երեկոյան արդեն Շուշին ազատագրված էր։ Այդա Սերոփյանը լավ է հիշում, որ 92-ի մայիսի 9-ի առավոտյան թշնամին Շուշիի արվարձաններում ինքնաթիռներով ու ուղաթիռներով դեռ փորձում էր փոխել պատմության մեջ այս օրը, բայց Շուշին ու տեղի հայ բնակչությունը ազատագրվեցին։ Ծննդատունը, գոսպիտալը նկուղում էր, մարդիկ նկուղներում էին ապրում, երեխեք էին ծնվել այդ նկուղներում, որ 2-3 տարի հետո նոր այդ նկուղից դուրս եկան։ Պատկերացնում եք ինչ վիճակ էր դա։ Հեսա հետ են տալու, դա չի խնդիրը, հետ տալու են իմաստով, որ վերցնելու ենք, բայց բումերանգի օրենքը աշխատում է, հոգևոր օրենքները բոլորը աշխատում են։ Շուշիի ազատագրման 30-ամյակն է։ Այն գնդապետ Այդա Սերոփյանի, Արկադի Կարապետյանի, մյուս ազատամարտիկների և հայոց պատմության կենսագրությունն է, որն ընկնել կամ պարտվել պարզապես չգիտի։ Հաջողություն։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։Թեև առաջին հերթին մայիսին խորհրդանշումը մեծ հայրենականում տարած հաղթանակը միևնույն է նոր սերնդի համար, այն ասոցացվում է Արցախյան առաջին պատերազմում մեր հերոսների տարած հաղթանակի հետ։ Թեմայի վերաբերյալ ԱՄԵԿ Պլյուսի մեր գործընկերները զրուցել են քաղաքացիների հետ։ Արդեն երկրորդ տարին է մայիսի 9-ը տարբերվում է նախորդներից։ Այդ օրվան բնորոշ տոնական զգացողությունները խամրել են 44 օրյա պատերազմի հետևանքները։ Այնպես բանավոր չնշես, մի տեսակ է ինչի, ոնց որ եղել այդ է պտի շարունակույ։ Եռատունը իմ համար միշտ էլ կա։ Չէ, ինչ նշել ես, չեմ նշելու։ Նշելու են որպես ֆաշիզմի դեմ հաղթանակի օր։ Պետք է այդ ամեն ինչը տոնել, վերհիշելու, արժևորելու ու հաջորդ սերունդներին փոխանցելու համար։ Մայիսի 9-ը հայ ժողովրդի համար եռատոն է, այդ օրը հանրությունը տոնում է հայրենական մեծ պատերազմում հաղթանակը, Շուշիի ազատագրման և Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձերը։ 28 տարի առաջ 1992 թվականի մայիսի 8-ին սկսվեց և մայիսի 9-ին հաղթանակով ավարտվեց Բերդաքաղաք Շուշիի ազատագրումը, հարսանիք լեռներում ռազմական օպերացիան։ Այն բեկումնային դարձավ Արցախյան առաջին պատերազմում և նախանշեց հետագա հաղթանակների ուղին։ 44-օրյա պատերազմից հետո, երբ Շուշին կրկին հայտնվեց ադրբեջանական վերահսկողության տակ, հանրության մի հատվածի համար հաղթանակի օրը մասամբ կորցրեց խորհուրդը։ Երևակայեք զգացումներ չկա, որ մայիսի 9-ը ինչ-որ բարձր տրամադրության կնշենք, երբ որ կհասնենք մեր նպատակներին, այն ժամանակ կնշենք։ Մայիսի 9-ը մենակ այդ Արցախի պատերազմը չի, մայիսի 9-ը նաև 45 թվի մայիսի 9-ն է։ Առաջ դպրոցական հասակում ուրախանում էինք, դուրս էին գալիս պարադը և այլը, բայց այսօր իմ հայրենիքը տուժում է, ես հայրենիքը պարտվել է, ես ինչի պետք է ուրախանամ։ Իսկ ինչ է անհրաժեշտ, որպեսզի Հայաստանը կրկին դառնա հաղթանակած պետություն և վերականգնի հաղթանակի խորհուրդը։ Հաղթանակի խորհուրդը դա միանշանակ միասնական ուժն է, ժողովրդի միասնական ուժը։ Ուժեղ Հայաստան, ուժեղ բանակ ունենալը։ 44-օրյա պատերազմից հետո մինչ օրս Հայաստանի իշխանությունները խոսում են Ադրբեջանի և Թուրքիայի հետ խաղաղության դարաշրջան սկսելու մասին։ Արդյոք պետք է գնալ ցավոտ զիջումների հանուն խաղաղության։ Դե ինչ զիջում, արդեն ահագին զիջում եղել է, ես կարծում եմ, պետք չէ ոչ մի զիջում։ Ինչքան հնարավոր է, թեկուզ եթե գնալ, շատ քիչ աստիճանի զիջում է եղել։ Առհասարակ պետք չի գնալ զիջումների, մանավանդ որ այդ զիջումները նվաստություն են բերում, հա, ազգին, այդ զիջումները մեր հայրենիքի հաշվին են։ Եթե ներկայիս և Ադրբեջանի կառավարությունը և Թուրքիայի կառավարությունը և կառավարության ներկայացուցիչները գայլի իրենց այդ նշանն են ցույց տալիս, նրանց հետ ոնց կարելի է խաղաղություն, խաղաղ ապրել կամ, դա հնարավոր բան չի։ Ինչպես ամեն տարի հաղթանակի զբոսայգին մայիսի 9-ին կրկին բազմամարդ կլինի, անմար կրակի մոտ ծաղիկներ կխոնարվեն մեծ հայրենականում զոհվածների հիշատակին, քառակին էլ կխոնարվեն Եռաբլուրում, կհիշեն Արցախյան առաջին, քառորյա և 44-օրյա պատերազմների հերոսներին, որոնց շնորհիվ այսօր խաղաղ են մեր լուսաբացերը։ ԱՄԵԿ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։
Պաշտոնական տվյալներով երկրորդ աշխարհամարտին Հայաստանից եւ այլ երկրներից մասնակցել է մոտ 600 000 հայ, զոհվել նրանցից մոտ 200 000-ը։ Համաշխարհային այս արհավիրքից անմասն չմնաց նաեւ Գյումրին, այն ժամանակվա Լենինականը, որը լինելով ռազմաստրատեգիական նշանակության քաղաք, նաեւ պատմական իրադարձություններով առանձնացավ։ Լենինականը մեծ ներդրում է ունեցել պատերազմում, արխիվում պահպանվել են 1941-ից 45 թվականների եզակի փաստաթղթեր այն մասին, թե ինչպես են քաղաքի բնակիչները իրենց ուժն ու միջոցները չխնայելով նաև ռազմամթերք մատակարարել ճակատ։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութը։ Հայրենական մեծ պատերազմում կռված հայ սպայի պայուսակն է։ Կապիտան Հմայեք Խաչատրյանի հետ է եղել ամբողջ պատերազմի ժամանակ։ Հասել Վիեննա և Պրահա։ Շիրակի երկրագիտական թանգարանի գլխավոր ֆոնդապահ Համասաս Խաչատրյանը խնամքով է պահում պապի իրերը։ Նաև բացառիկ տեղեկություններ է հավաքել այն դիվիզիայի մասին, որի կազմում կռվել է պապը։ Այս դիվիզիան կազմավորվել է Լեննականում 80%-ը եղել են լեննականցիներ։ Դիվիզիայի հաղթանակած զինվորականները հետաքրքիր լուսանկարներ են թողել սերունդներին։ Վիեննան գրավելուց հետո սովետական ուրեմն զինվորները ծաղկներ են տնում Շտրաուսի գերեզմանին։ Շիրակի մարզային արխիվի պահոցներում ևս հազվագյուտ ու կարևոր փաստաթղթեր կան այդ տարիների Լենինականի մասին։ Պատերազմի օրերին թիկունքում էլ հեշտ չէր, բնակիչներից գումար էր պահվում որպես ռազմական հարկ։ Այս ամենը ամրագրվել է քաղխորհրդի գործկոմի արձանագրություններում։ Արտաբերական որոշ սեռնարկություններ տեղափոխվեցին Լենինական քաղաք։ Լենինական քաղաքի արտաբերական, հատկապես մեքենաշինական ձեռնարկությունները արդադրել են որոշ տեսակի զինամթերքներ, նռնակներ, եղել է մսի կոմբինատը, որը սնունդ է մատակարարել, տեքստիլը, մանվածքայինը, որոնք նույնպես արդադրված ապրանքների մի զգալի մասը առաքվել է ռազմաճակատ։ Մոսկվայի արխիվներում պահվող փաստաթղթերն այլ ուշագրավ տեղեկություններ են տալիս Լենինականի մասին։ Հենց այստեղից են Գերմանիա ուղևորվել գերմանացի պաշտոնյաները, ովքեր փոխանակվել են այնտեղ գտնվող խորհրդային քաղաքացիների հետ։ Գերմանացի դիվանագետները փոխանակվեցին նաև սովետական անձնագիր ունեցող հրեաների հետ, ովքեր ուղղակիորեն վտանգված էին արևմտյան Եվրոպայում։ Գերմանացի բարձրաստիճան պաշտոնյաները փոխանակվեցին հենց Լենինականում, հայ-թուրքական սահմանակետում։ Միջալոց հետաքրքիր է, որ մի ամբողջ գնացք է տրամադրվել գերմանացի պաշտոնյաներին։ Գերմանացի ավելի քան 300 պաշտոնյա Լենինականից ուղևորվեց Գերմանիա 1941 թվականի հուլիսին, մեկ ամիս պատանդ մնալուց հետո։ Նրանց թվում էր նաև ԽՍՀՄ-ում Գերմանիայի դեսպան Շուլենբուրգը, ով առաջինն էր հայտնել խորհրդային ղեկավարությանը հիտլերյան Գերմանիայի հարձակման մասին։ Միևնույն ժամանակ հիմնականում անհնար եղավ Հայաստանում գտնվող ռազմագերիների վերադարձը Գերմանիա։ Խորհրդային միության քաղաքականություններ ռազմագերիներին օգտագործել որպես ծրի աշխատուժ։ Նրանք ևս քաղաքի պատմության մի մասն են, ապրել ու աշխատել են բնակիչների կողքին։ Միջև 1958 թվականը Կոնկուսի պլենումներում դեռ քննարկվում էր գերմանացի գերիների վիճակը բարելավելու, բարենպաստ պայմաններ ստեղծելու հարցը։ Այսինքն դերևս ինչ-որ 60-ական թվականները գերմանացիները այստեղ մնում էին։ Գյումրիում գտնվող գերմանացի ռազմագերիների գերեզմանոցում 369 գերի է հուղարկավորված։ Մեծ հայրենականի ժամանակ մահացած օդաչուների գերեզմանները ևս պահպանվել են Գյումրիում։ Այս պատերազմը հայերի համար ևս հայրենական էր, քանի որ Գերմանիայի դաշնակից Թուրքիայի հարձակվելու վտանգը կար հենց Լենինականի կողմից։ Գալա հերոստանգերություն ռեգիոն 5 պլյուսի համար։ Իննսունականներին ստեղծված կամավորական ջոկատներից ձևավորվեց երկրապա կամավորականների միությունը, մեծ էր Վանաձոր ջոկատի ներդրումը, ոչ միայն Հայաստանի սահմանների, այլև Արցախի Հանրապետության, Մարտակերտի, Քաշաթաղի, Քալվաճառի, Մարտունիի, Հադրութի, Ֆիզուլիի շրջանների ինքնապաշտպանական և ազատագրական մարտերում։ 44-օրյային էլ երկրապա կամավորականների միության լոռու մարզի անդամների ձևորագրվել էին 1350-ը, սակայն նրանցից միայն 100-ին թույլ տվեցին մասնակցել պատերազմին։ Առաջարկում ենք դիտել մի հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Երկրապահ կամավորականների միության Լոռու մարզի խորհրդի նախագահ գնդապետ Կամո Հովանիսյանը 27 տարեկան էր, երբ զինվորագրվեց հայրենիքին։ Ցավով է նշում, որ 90-ականներին մեծ դժվարություններով ձեռք բերված հաղթանակն ու վերադարձված հողատարածքների զգալի մասը այսօր այլևս մերը չէ։
Արցախյան ազատամարտի ընթացքում Հայաստանում սկսեցին ձևավորվել կամավորներից կազմված ջոկատներ։ Վանաձորում կազմավորված շուրջ 10 ջոկատները մարտական գործողություններ էին իրականացնում Հայաստանի ամբողջ երկայնքով եւ Արցախի հանրապետությունում։ Այդ ջոկատներից Վանաձորը, Գուգարքը եւ Նժդեհ ԱԻՄ-ը պայքարեցին մինչեւ պատերազմի ավարտը։ Իսկ արդեն 1993-ից այդ ջոկատներից ձևավորվեց երկրապահ կամավորականների միությունը։ Գնդապետ Կամո Հովանիսյանը նշում է, որ կամավորական ջոկատների անդամների եւ հրամանատարների զգալի մասը Արևմտյան Հայաստանի զգացած ընտանիքների սերունդն էր, որ պայքարելու եւ արդարության մղում ունի։ Ջոկատներում հայտնվում էին նաեւ անչափահասներ։ Շատ ժամանակ այդ մեքենաների մեր զինամթերք տան մեքենաների պալատկի դիտակ էին մտնում հասնում տեղ, որպեսզի մասնակցեն։ Ազատամարտի Զավեն Էվոյանը նշում է, որ այսօր մեզ պակասում է ռազմահայրենասիրական ոգին, որի դաստիարակությունը պետք է սկսել երեխայի ծնվելու պահից։ Երբ որ մեր երեխաները այդ դաստիարակությունը չեն ստանում, այ պատասխանը ես ծեվիան լինում, պատկերացում չեն ունենում բանակի մասին, ընդհանուր ֆիզիկական պատրաստականություն չեն անցնում։ Գնդապետ Հովանիսյանը 44-օրյա պատերազմում պարտվելու գլխավոր պատճառներից մեկը համարում է թշնամուն լուրջ չվերաբերվելը, անհավասար հնարավորությունները։ Արդյունքում մեր պահեսներից անցան նաև հակառակորդի ձեռքը, որտեղ կարողացան նրանք իրենց համալրեն։ Հետո կար բայրակտարների խնդիրը, որ իրականում այդ պատերազմ ժամանակ կարողացան հակառակորդի բանակը օգտագործի եւ կար տարբեր զինատեսակներ տարբեր երկրներից ներգրված, ի տարբերություն մեզ, որը մեր միայն ռուսական էր, կար թուրքական գործոնը։ Համեմատելով նախկին եւ այժմյան սերնդի հոգեբանությունը, գնդապետը բազմաթիվ տարբերություններ է մատնանշում։ Երբ որ մենք կարողանանք լիարժեք մեր հոգեբանության մեջ նենք, որ այս հողը մի սանտիմետր չի կարելի տալ հակառակորդին, այդ պայից սկսած մենք ուժեղանանք։ Այսինքն, երբ որ մենք հոգեբանորեն պատրաստ լինենք, կսենք արդեն և տնտեսություն ուժեղացնել և բանակ ուժեղացնել։ Այսօր էլ երկրապահ կամավորականների միության անդամները շարունակում են ծառայել հայրենիքին։ Մարդկային ռեզերվի անհրաժեշտությունը մեզ մոտ շատ-շատ է, սահմանները մեծացան երկարից, մենք ստիպված ենք մինչև անգամ պայմանագրային հիմունքներով մարտական ծառայություն կատարել։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Կարասնչորսորյա պատերազմը պաշտոնական տվյալներով խլեց 3825 հայոց թուկյանք։ Դրանց մեծ մասի մարմինները հայտնաբերվել կամ նույնականացվել են պատերազմից ամիսներ անց։ Այս կռիվը 90-ականների սխրանքն ամրապնդելու եւ Արցախի հարցը վերջնականապես լուծելու նպատակ էր հետապնդում նրանց համար, ովքեր նետվեցին մարտի։ Գերասիմ Ահարոնյանը մայիսի 3-ին կդառնար 21 տարեկան։ Տղան նպատակասլաց էր Անկոտրում, որոշել էր տնտեսագետ դառնալ, երկրի տնտեսության զարգացմանը իր նպաստն ունենալ։ Նոր էր փոխընդուվել, երբ զորակոչվեց ժամկետային ծառայության։ Ծառայեց 1.5 տարի եւ հոկտեմբերի 3-ից մասնակցեց մարտական գործողություններին, իսկ հոկտեմբերի 19-ին տեղի ունեցավ Չարաբաստիկ դեպքը։ Անոթաչու սարքի հարվածից բեկորային վնասվածքներից ընդհատվեց նրա կյանքի ուղին։ Դիտեք այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Իրա մոտ երազանքներ չկար, ինքը հստակ նպատակներ ուներ ու այդ նպատակներով առաջ էր ընթանում։ Նպատակների թղթում էլ գրել էր ապրել երկրորդ անգամ, 17-րդ կետում։ Ահարոնյանների տանը պատրաստվում են Գերասիմի 21-ամյակին, տորթը, փուչիկները, սպիտակ վարդերը պետք է ճիշտ տեղում դասավորվեն, այնպես որ տղայի նկարները չծածկեն։ Մայրը, Հերմինեն, անհանգիստ է, ամեն ինչ պատշաճ կերպով պետք է կատարվի, տղայի երկնային ծնունդը պետք է ուրախ նշվի։ Մյուս կետը՝ մնալ պատմության մեջ այնպես, որ Գերասանունը տարածվի։ Գերասիմ Ահարոնյանը ժամկետային զինծառայող էր, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ Հոկտեմբերի 3-ից 19-ամյա տղան մասնակցեց մարտական գործողություններին, ընտանիքի անդամներից թաքցրել էր, որ մարտի դաշտում է։
Ինձ ոչ մի տեղ չեն տարել, ես մեղրիում եմ։ Գերասի Մահարոնյանը վերջին անգամ ծնողների հետ խոսել է հոկտեմբերի 17-ին, սովորականից ավելի երկար է խոսել, 4 անգամ զանգն ընդհատվել է, բայց գտնվելու վայրը կրկին թաքցրել է։ 19-ին ամսին նոր իմացել եմ, ասում են, ես չեմ ավասում, իմ երեխան տեղում է, մեղրիում է, ինչ եք խոսում։ Գերասիմը 100 նպատակ է ունեցել, նպատակների թերթիկը դեպքից հետո մայրն է գտել, տղան հասցրել էր լրացնել 18 կետ, Հերմինեի կարծիքով զուգատիպություններ չեն լինում, իրադարձությունները նրան այլ բան են հուշում։ Պատահական չեմ համարում այդ ամեն ինչը, որովհետև ինքը անմահացավ հոկտեմբերի 19-ին, 19 տարեկան հասակում ու 19-րդ կետի վրա կանգեր առել իր նպատակները։ Գերասիմի նպատակներից մեկն էլ վարդերի պուրակ կառուցելն էր, ծնողները երկար են մտածել, տղային երկրորդ անգամ ապրեցնելու նպատակը որոշել են իրականացնել, հերոսի ծննդյան օրը Բաքում խաչքար տեղադրվեց։ Որոշեցինք, որ մի համատեղենք նպատակներից մի քանիսը, այստեղ սարքենք վարդերի պուրակ ու իրան ապրեցնենք, այդպես մնա պատմության մեջ Գերասս։ Խաչքարի բացման արարողությանը մասնակցում էին Ալմավրի մարզային և տեղական իշխանությունների ներկայացուցիչները, իսկ Սևազգեստ մայրերը կողք կողքի են նստած։ Փառքը պատիվ նրանց, որ իրենց շնորհիվ մենք այսօր շարունակում ենք ապրել և մեր զավակները մեր սերունդը շարունակելու է ապրել։ Ալմավիր համայնքի ղեկավարի խոսքով հերոս տղաների անունը վարպահելու միակ ճանապարհը համայնքն ու երկիրը շենացնելու մեջ է։ Պետք է որպես հիշատակ, որպես արժանի այդ հիշատակին շենացնել Հայաստանը եւ Արցախը։ Գերասի Մահարունյանի դասընկերները, ընկերներն ու մտերիմները նույնպես ներկա են միջոցառման, հիշողությունները վառ են, բայց խոսքեր գտնելը դժվար։ Շիրիմը ծաղկներով կշնչի։ Ուրիշ մարդ է գերասել, չեմ կարա բառերով նկարագրեմ։ Հնարավորությամբ ընկերասեր մարդը մոտ են նեղվախտը, որ կողքդ կլինի։ Աղավնիները երկինք բարձրացան նրանց թևերին, զոհված տղաների անուններն են ու ծնողների մաղթանքները իրենց զավակներին, նրանք կան ու կլինեն, ինչպես հիշողություններում, այնպես էլ պատմության մեջ, ասում է Գերասիմի մայրը։ Գերասիմ Մահարունյանը Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով պարգևատրվել է ծառայության մեդալով։ Ալթերոստայնկերություն, Ռեգիոն 5+ համար։ Այս պատերազմը անվտանգային մարտահրավերների առաջ կանգնեցրեց մեզ։ Թշնամին մոտեցավ Հայաստանի սահմաններին, որոշ հատվածներում նաև ներխուժեց Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Սյունիքում կառուցվող 6 այլընտրանքային ճանապարհներից մեկը Խոտ Որոտան ճանապարհն է։ Այլընտրանքային ճանապարհի երկարությունը մոտ 10 կիլոմետր է, որն այժմ հիմնանորոգման փուլում է և հաճախ սողանքի պատճառով փակվում է, և մարդիկ ոչ միայն Գորիս, այլև իրենց կողմից մշակվող հողամասեր չեն կարողանում հասնել։ Պատերազմից հետո որոնտանցիների մեծ մասն այլևս անասնապահությամբ չի զբաղվում, վաճառել են անասունները և այգիներ են մշակում։ Սակայն սողանքի և հակառակորդին անցած ողորմման համակարգի պատճառով ևս առաջանում են խնդիրներ։ Առաջարկում ենք դիտել Գորիսի մամուլի ակումբի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը Ռեգիոն 5+ համար։ Արցախյան երկրորդ պատերազմից հետո ադրբեջանական կողմը փակել է Գորիս կապան միջպետական ճանապարհը, և ինչպես շուրնող բարձրավան, այնպես էլ Որոտան գյուղի բնակիչները ստիպված են երթևեկել այլընտրանքային ճանապարհով, որը այժմ հիմնանորոգման փուլում է և հաճախ սողանքի պատճառով այն փակվում է, և մարդիկ ոչ միայն Գորիս, այլև իրենց կողմից մշակվող հողամասեր չեն կարողանում հասնել։ Դաշտերը գրաված Խոտակ չեն կարան բերեն, Խոտ չեն բերում, անասուն չեն կարան պահեն։ Եսը դա ճանապարհը դա գիտեք փագա, վերևին հենց դրոշը մի հատ հայկական, մի հատ ադրբեջանական։ Մի քիչ որ ճանապարհը կարգավորվի, ամեն ինչ երևի նորմալ կլինի, չնայած հեռանում է ճանապարհը, բայց այդ կնորմալան այս հիմա։ Պատերազմից հետո որոտանցիների մեծ մասն այլևս անասնապահությամբ չի զբաղվում, վաճառել են անասունները և այգիներ են մշակում, սակայն երբ բերքի իրացման սեզոնը սկսվի, չեն կարողանա այն շուկա հասցնել, որովհետև մարդատար մեքենաները դժվարությամբ են գյուղ հասնում, և մարդկանց եկամտի հիմնական աղբյուր հանդիսացող գյուղմթերքն ուղղակի կմնա դաշտում։ Դե հակառակորդը հենց 100 մետրի վրա է գտնվում, այս պայն մեկ այգում աշխատում ենք, գնում ենք այգի ճրելու, իրենք էլ նեղից են, էլի մեզ տենում են, ներկա պահին ոչ մի խնդիր չկա էլի, իրենք իրենց առօրյայով, մենք մեր առօրյայով։ Համարյաս բամուղ չկա, աշեն մանակի։ Ինչ պետք անի, բաղուբոստանով չես կարա, բերքով, բերքը, տվյալ ժամանակ, ասենք, ուտես, կարտոշկա է, լոբիա,
չես կարա տանանով ընտանից պայիս։ Որոտանի եղանակային պայմանները բարենպաստ են մրգատու ծառեր մշակելու համար, սակայն որոգման համակարգի մի մասը մնացել է հակառակորդին անցած տարածքում, որի պատճառով գյուղի որոշ թաղամասերում որոգման ջրի խնդիր կա։ Ջուրը նեղից է իրանց մոտով ագարս, այդ տուրբաները կիլոմետր կես ցավել մեր տուրբաները մնացնում։ Սյո, համայնքի հետ համատեղ մի հատ ծրագիր էլ կա այդ ծրագրի հետ, մենք էլ մեր ռուման ենք ներդնում, ամեն մեկը մի բան անենք, որ այդ ընկերությունը կառուցելու որ բերեք հասնենք դեռ։ Գորիս համայնքի Որոտանի վարչական ղեկավար Սուրի Կոհանջանյանը ասում է, որ պատերազմից հետո գյուղի բնակիչների թիվը չի նվազել, ավելին Արցախից տեղահանված նոր մարդիկ են բնակություն հաստատել գյուղում։ Նրա խոսքով կարևոր է, որ բնակարանային կարիք ունեցող մարդկանց համար շենքեր կառուցվեն։ Գյուղում երկու Թոմասովիչ բնակիչ է, գյուղից դաշե չեմ բացակայում, հայամ ավելան են գյուղում։ Աղագի մարդկանց կողմից, ժողովրդի կողմից զանգ էր գալիս, որ մեծ ընտանիքները 8 երեխա տեր, 6 երեխա տեր, 5 երեխա տեր, դաշե մարդիկ ուզում են գան Որոտան ապրեն։ Գյուղում բնակարանային խնդրի լուծման ուղղությամբ արդեն իսկ քայլեր են իրականացվում։ Վերջերս Գորիսի համայնքային իշխանության նախաձեռնությամբ Որոտանում բնակարանամուտ տոնեց Արցախից տեղահանված և սոցիալապես անապահով 6 ընտանիք։ Գորիսի մամուլի ակումբ, ռեգիոն 5+ համար։ Այս թողարկման շրջանակներում նախատեսել էինք այսքանը։ Հետևեք ռեգիոն 5+ ամեն շաբաթ կհանդիպենք առայժմ։